Kurumunun gevnişte haytarım en batsvats. Avakano argeli antamner, rikar ölü viran kağıkum tegakan ikna karanan masi, orenki yarısım yüke ört hotvats hingi ört masov, te kastmem, Barkavaç Hayastan Xınbakçan yaran kağıkı entrakan tutsakov, entrevats yaran kağıkı avakano antam rifisime arakelana dimum en erkayatsel avakano antami liyazırıçları da tarasnelu masin. Համաձայն կենտրոնական տնտեսական առնչով 2021 թվականի մայիսի 4-ի համար 30 արձանագրության Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան Խմբակցության ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունների վարժանքի դատարաց ավականու անդամ Ռիփսի Արաքելյանի մանդատը տրվել է Բարգավաճ Հայաստան Խմբակցության ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Քրիստինա Վարդանյանին։ Տիկին Վարդանյանին կարծում բոլորը լավ ճանաչում եք, ինքը արդեն երկար ժամանակ է, ինչ համագործակցում է մեզ հետ, միասին փորձում ենք էլ ավելի կանաչ դարձնել մեր Երևանը։ Տիկին Վարդանյան, ձեզ մաղթում եմ բերունավոր աշխատանք, եռանդ, ուժ, ի բարություն մեր Երևանի և առողջ եղեք։ Հաշվի առնելով, որ Ռիփսիմե Արաքելյանը դադարեցրել է ավականու անդամի իր լիազորությունները և հանդիսան մեր Բարգավաճ Հայաստան Խմբակցության քարտուղարը, ուստի Բարգավաճ Հայաստան Խմբակցության կողմից Խմբակցության քարտուղարը նշանակվել Մարկոս Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, շնորհավորում եմ ձեզ։ Ստեղ չի, բայց շնորհակալություն։ Հա, ես պարոն Հարությունյանի դերը կարծեմ։ Փոխանցենք շնորհավորանքները։ Իմ քայլը կուսակցությունների դաշինքի Երևան քաղաքի ինտերական ցուցակով ընտրված Երևան քաղաքի ավականու անդամներ Աննա Ջավախյանը և Էդգար Բարսեղյանը դիմումներ են ներկայացրել ավականու անդամի լիազորությունները դադարեցնելու մասին։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2021 թվականի մայիսի 4-ի համար 31 արձանագրության Երևանի ավականո Իմ քայլը կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակից ընտրված և լիազորությունները վարժանքի դադարած ավականո անդամ Աննա Ջավախյանի մանդատը տրվել է Իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Վիլեն Տայֆեժյանին։ Շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ բեղնավոր աշխատանք, ի բարություն մեր քաղաքի։ Եվ համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2021 թվականի մայիսի 24-ի համար 32 արձանագրության Երևանի ավականու Իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված և լիազորությունները վարժանքի դադարած ավականու անդամ Էդգար Բարսեղյանի մանդատը տրվել է Իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդիվ թեկնածու Նարեկ Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, այստեղ չի, հա, ոնց որ Հաջան, շարունակություն կա, ծապա, հա, այդպես, այդքան ասմա շուտ մի ծապա արեք։ Տիկին Խաչատրյան, բարև ձեզ։ Իմ քայլը կուսակցությունների դաշինքի Երևան քաղաքի ինտերական ցուցակով ընտրված Երևան քաղաքի ավականու անդամ Նարեկ Պետրոսյանը դիմում է ներկայացրել ավականու անդամի լիազորությունները դադարեցնելու մասին։ Ժամել չի եկել, բայց գոնե կծանոթանայինք էլ։ Նախքան օրակարգին անդրադառնալ, առաջարկում եմ Երևանի ավականու 6-րդ նստաշրջանի հերթական նիստը գումարել սույն թվականի հունիսի 22-ին ժամը 11:00